համարյա շատեր ուզում են հյուրասիրեն Սուրճ և գնալ անկող են։ Եթե ինչ մարդ պետք է լինի, որ ես իրա հետ գնամ եկեղեցին։ Դեպրեսիայի դեմ դա փողն է։ Կարող եմ շատ լավ էփել ու թափել։ Իրենից այդպիսի հոտեր գալի հերվից $150,000 արժեր։ Ուզում եմ, բայց տղամար դեռ չկա։ Ինձ ոնց որ շատերը չեն կարող նայել։ Ինչի՞։ Ասում են փագա, չեմ տեսնում։